Bangladesh bine. De păcume, ca cazia ca parmana ki kusak sangha ca peti thekta cho, tigra na rini ane. Coaching ca nu, se este meri tasti hoci. Vina kendra te hamase, yes kariyan ki, ca cazia ca parmana ki kusak sangha ca peti thekta cho, tigra na rini ane okti. Kariyan te tig amal? Yeku. Kariyan te tig amal? Yeku. Kariyan te tig amal? Yeku. Afek? Ane. Afek? Ane. Afek? Ane. Duka sume? Enka nume. Shakbat, mer hayati vichak naek. Aha, zer hayati hamar es tari nakhagits enk patvirel dra hamar, vor otel giteink. Varchakan sharjane ghekavarna. Yes, ayo. Kam barkhudaran, inknel hens patvirel. Es el ster garajn er pti sakin, chtugazetin et chishtaretin. Huma erekhek khagum en steg. Es kha tera. Yerp enk sarkum pan barkhudaran. Ekok tarvas. Mekel shenki hayatan. Nakhagits et yerp hapatrasten. Վերջնական տարբերակը մի նյանսը ծրագրաշան։ Մենք իրականացնում ենք շրջայցեր, արդեն տևական ժամանակա։ Եվ այդ շրջայցերի ժամանակ մեզ երևանցիները ասում են՝ սարքենք մեր գոյուղին, սարքենք մեր բակը, սարքենք մեր մանկապարտեզը, սարքենք մեր դպրոցը, պոլիկլինիկան, տրանսպորտի վիճակը փոխենք։ Եվ այն ինչ մեզ ասել են երևանցիները՝ լինի նոր Նորքում, լինի նոր Մարաշում, լինի Մալացա Սեբաստիայում, լինի նոր Բարաշենում, ամենահեռավոր հատվածներում Երևան քաղաքի մենք դա դարձրել ենք մեր ծրագիր։ Ձեր բակում դուք ասել եք, որ այս բակը պետքա հիմնանորոգվի, եւ դա դարձել է մեր ծրագիրը։ Նախագիծը արդեն ընթացքի մեջ է, երևի թե մեկ ամսվա ընթացքում նախագիծը պատրաստ կլինի։ 215 բակ Երևան քաղաքում այս տարի հիմնանորոգում ենք։ Այս տարի 24 մանկապարտեզ ենք հիմնանորոգում Երևան քաղաքում։ Հաջորդ տարի 33-ն ենք հիմնանորոգելու։ 2025 թվականին 35-ն ենք հիմնանորոգելու։ 2025 թվականի վերջում Երևան քաղաքում մանկապարտեզ չի մնալու չհիմնանորոգված։ Ոչ թե նրա համար, որ մենք ուզում ենք այդ տենցենք շենքերը սիրուն լինեն, այլ է մեր երեխաներն են գնում այդ մանկապարտեզ։ Իրենց հիմնական ժամանակը անցնում են մանկապարտեզում։ Իրենք պետքա իրենց աչքը պետքա սովոր լինի այդ լավ միջավայրին։ Իրենք փոքրուց պետքա միայն լավը տեսնեն։ Եվ հետևաբար ժողովուրդ ջան, այս ամենը ինչ մենք անում ենք, իմացեք, որ ձեր պահանջով է տեղի ունենում։ Եվ ձեր պահանջը դառնում է մեր ծրագիրը։ Եվ հետևապես մենք ասում ենք. Ասեք, կանե։ Ասեք, կանե։ Ասեք, կանե։ Քվեաթերթի համար 2։ Քվեաթերթի համար 2։ Ասա մայրիկ ջան, ասա ցավը տամ։ Ես հիշում եմ, եկ այ 80 անցին եմ գրում եմ ծառեր են, 7000 տղաներ են կոտրում են։ Կոտրում են, գարաժ են ուզում սարքել։ Ոչ մի գարաժ չի սարքվելու, մայրիկ ջան, ոչ մի հատիկ գարաժ չի սարքվելու։ Ես ձեզ խոստանում եմ, գալու ենք իրար հետ այս բակում։ Բաբա, լավ, բայց մի հատ հարց տամ, էլի, հիմա իմ վրա որ գոռում ես։ Մի հատ մի րոպե, էլի, մայրիկ ջան, անունդ ի՞նչ է, անունդ ի՞նչ է, մայրիկ։ Ծավը տամ, Դիկին Ջուլիկ։ Դիկին Ջուլիկ։ Դիկին Ջուլիա ջան։ Դիկին Ջուլիա ջան։ Լավ ես լսում։ Դիկին Ջուլիա ջան, ոչ մի հատ գարաժ չի սարքվելու, իմացի։ Բակը ծառայելու է, որպես բակ։ Առաջինը երեխեքի համար։ Շո։